դրական ծնողավարության հմտություններ, ինչպես նպաստել երեխայի ուղեղի զարգացմանը։ Երեխաներին լիարժեք աճի և զարգացման համար անհրաժեշտ է անվտանգ և խթանող միջավայր։ Ծնողների և ընտանիքի այլ անդամների հետ դրական հարաբերություններն ու խրախուսող միջավայրը ակտիվորեն ձևավորում են երեխայի ուղեղի կառուցվածքը և նպաստում ներդաշնակ զարգացմանը։ Երեխաների համար առողջ և խթանող տնային միջավայր ապահովելու 4 կանոններն են. սիրել, խոսել, կարդալ, խաղալ։ Երեխայի զարգացման համար սերը նույնքան կարևոր է, որքան սննդարար ուտելիքը։ Որպեսզի երեխաներն իրենց զգան ապահով, նրանց պետք է գրկել, շոյել և խնամել ուրախությամբ ու ոգևորությամբ։ Նույնիսկ վաղ նորածնային շրջանում հնարավոր է հաղորդակցվել երեխայի հետ, նայելով աչքերին, ժպտալով, ժեստեր փոխանակելով և հաճույք արտահայտելով։ Երեխաները դեմ առ դեմ շփման կարիք ունեն։ Կրծքով կերակրելու պահը երեխայի հետ շփվելու լավագույն ժամանակն է։ Երեխաների հետ խոսելը։ Մանուկների հետ խոսելը կարևոր է նրանց ուղեղի կառուցման և լեզվի զարգացման համար։ Բառապաշարի հարուստ լինելը կախված է նրանից, թե որքան են հայրերն ու մայրերը խոսում երեխաների հետ։ Երբ ծնողները խոսում են երեխաների հետ, նկարագրում, թե ինչ են տեսնում, երեխաները սկսում են հասկանալ շրջապատող աշխարհը և ապահովություն զգալ։ Խոսեք երեխայի հետ առօրյա գործողությունների, կերակրելու, տակդիր փոխելու, լվացվելու և քնելու մասին, անվանեք և նկարագրեք այն, ինչ որ տեսնում եք։ Խաղի ուժը։ Մինչև 6-7 տարեկանը երեխաների համար խաղը լավագույն կրթական միջոցներից է։ Տիկնիկներից, մեքենաներից ու խաղալիք կենդանիներից բացի փոքրիկի համար ընտրեք նաև ուսուցողական խաղեր, որոնք կօգնեն զարգացնել նրա մտածողությունը, վերլուծելու, հաշվելու, սեփական ուժերով ինչ-որ բան պատրաստելու և խնդիրներ լուծելու ունակությունը։ 1-2 տարեկանում տվեք երեխային մատիտներ և խրախուսեք նրան սկսել նկարել կամ գունավորել նկարները։ Դա զարգացնում է երեխայի նուրբ շարժողական հմտությունները և թույլ տալիս արտահայտել զգացմունքներն ու մտքերը։ Խրախուսեք երեխային խաղալ նաև այլ երեխաների հետ։ Դա կզարգացնի նրա կիսվելու ունակությունը և կնպաստի ընկերասիրությանը։ Խաղալու համար թանկ խաղալիքներ պետք չեն։ Կարող եք օգտագործել տանը և շրջակայքում գտնվող իրերը, իհարկե ուշադրություն դարձնելով անվտանգության կանոններին։ Որպեսզի երեխաները զարգացնեն իրենց ինքնավստահությունը և նոր բան փորձելու քաջություն ձեռք բերեն, նրանք պետք է գնահատված և ընդունակ զգան իրենց։ Գովեք և գնահատեք այն, ինչ երեխային հաջողվում է անել։ Բացատրեք, թե ինչն էր լավ և ինչու։ Երեխաների համար ընթերցումը։ Ուղեղի զարգացումը խթանող կարևոր գործոն է նաև ընթերցանությունը, ում ծնողները հաճախակի կարդում են նրանց համար։ 2 տարեկանից ունենում են ավելի հարուստ և արտահայտիչ բառապաշար։ Ձեր երեխան բարելավում է լեզվական հմտությունները, ընդօրինակելով ձայները և ճանաչելով նկարները։ Մանկական գրքերը պետք է ունենան պարզ, կրկնվող տեքստ և հասկանալի նկարներ։ Գիրք կարդալուց հարցեր տվեք բալիկին, օրինակ, ինչ է ասում շունը, կամ դու տեսնում ես կատվին։ Խնդրեք մատնանշել նկարում պատկերվածը, դա օգնում է երեխային կենտրոնացնել ուշադրությունը։ Ավելի հասուն տարիքում կարդացեք ու վերլուծեք կարդացածը միասին։ Գիրքը նոր բառեր սովորելու անսպառ աղբյուր է երեխայի համար։ Սովորաբար վաղ տարիքում գրքի հանդեպ առաջացած սերն ուղեկցում է ամբողջ կյանքում։ Սմարթֆոններ և համացանց։ Մեր օրերում ծնողները շատ հաճախ չեն վերահսկում, թե ինչ նպատակով են երեխաներն օգտագործում սմարթֆոնները, համացանցն ու հեռուստացույցը։ Մինչև 2 տարեկան երեխաների դեպքում առհասարակ խորուրդ չի տրվում գտնվել հեռուստացույցի կամ համակարգչի առաջ։ Ավելի մեծ հասակում հենց սկզբից սահմանեք խաղի կանոնները։ Օրվա ընթացքում հատկացրեք համակարգչից օգտվելու հստակ ժամեր, որից հետո նա պետք է զբաղվի այլ գործերով։ Խուսափեք օգտագործել հեռախոսը կամ համակարգիչը երեխային զբաղեցնելու, հանգստացնելու կամ ժամանցը ապահովելու համար։ Լիարժեք քուն, խաղաղ առօրյա։ Երեխայի հանգիստը և լիարժեք քունը անմիջականորեն ազդում են նրա վարքի վրա։ Լավ հանգստացած երեխան ցուցաբերում է լավ վարք ամբողջ օրվա ընթացքում։ Կանոնակարգեք փոքրիկի քնի գրաֆիկն ու բացառեք պարբերական շեղումները։ Հիշեք, դրական ծնողավարությունը արվեստ է, որին պետք է տիրապետի յուրաքանչյուր ծնող։
Երեխայի բնականոն զարգացումն ու կյանքի հետագա հաջողությունների հիմքը դրվում է դերմանուկ հասակից։ Եղեք լավագույն օրինակը նրանց համար և փորձեք օգնել քայլ առ քայլ զարգացնել կյանքի համար անհրաժեշտ հմտությունները։